Ողջույն բոլորին, իմ անունը Լիլիթ է ու ես շատ ուրախ եմ քեզ տեսնել իմ տեսահոլիքում։ Այսօր նորից մենք արագ սենց ֆստալով շուտ մակիաժ ենք անում, պատրաստվում ենք, որ տնից դուրս գանք։ Առաջին հերթին գցում եմ կրեմ, քանի որ մենք ունենք ընդամենը մի 10 րոպե ժամանակ, ես սենց երկար չեմ ձգի, միանգամից կսկսենք մեյքափի պրոցեսը։ Հա, ինչ եմ անում, առաջինը ես սկսում եմ խոնավացնող կրեմ դեմքիս, կսեցինք, ավելի լավ կլիներ իհարկե, որ շատ ավելի նուրբ շարժումներով կսեի, բայց այսօր այդ օրը չի, խոսքով արագացնել է պետք։ Հայլի դնեմ դիմացս, որ ինձ էլ տեսնեմ, որտև կամերայով մի քիչ անհարմար է տեսնելը, Так, ինչ ենք անելու, ինչ անենք, ստրելկա անենք, թե տենց ռաստուշովնի բան, եկեք ռաստուշովնի անենք, որ արագ ստացվի, ինձ թվում է, այսօր ես ես ցույց եմ տալու են, ինչ ցույց չի տալիս ոչ ոք, ոնց անկապ կսես, ինչ հասես կսես, վերջում ստացվի սիրուն մեյքափ, վրասում է, դա մայա ֆիշկա, փորձում ենք մաքսիմալ հավասար կպցնենք ես սկոչները, ուղղությունը էլի, որպեսզի վերև ներքև չլինի հետո վերցնում ենք կամ կանսիլեր, կամ տանալնի կրեմ, կամ մի բան, որը որ բազա ծեների համար, ինչ որ մի բան էլի, որը որ կսում ենք ծեներից առաջ։ Ես որոշեցի տանալնի կսեմ, քանի որ ուրիշ բան այս պահին ձեռիս տակ չընկավ, այդ ենք կսում։ Ահա, տանալնից հետո վրայից նստացնելու ենք թեթև պուդրա։ Давайте շուշուտ։ Da. Օպա, կսեցինք, մատիկներով նստացրեցինք, տակ, վերցնում ենք մեր վրցին, պուդրա և չորացնում նստացնում ենք մեր տանալնի կրեմը, սենց բաներ ենք անում, նույնը մյուսին, օպա, օմեգել հոպա, բրնում ապարին օպա, Իմ մոտ շուշուտ է բրնում պայնում, ահը, այս ամենակարևոր բանը արեցինք, չորացրեցինք, վերցնում ենք վրցին, պուշիստի էլի են պապուկներից, են ամենա պուշներից, վերցնում ենք ծեն, որ ծենն ենք վերցնում, արդեն էական էլ չի, որտև շտապում ենք, մի հատ այս ծենն ենք վերցնում, կսում ենք անկյունում, այսենց, տարածում ենք, տակ, կարենք սենց ընդանուր տարածենք էլ, վերցնում ենք այս ծենյա, այսենց ոնց կարում ենք լղոզում ենք, օպա, այսօր մոռանում ենք ակուրատնիության մասին, որովհետև վրազ ենք, ոնց ստացվում է, ոբշեմ, ստեղ կսեցինք, հիմա նույն ձևով, ոչ ակուրատնի կսում ենք այս հատվածը, մի քիչ ենք վերցնում, օպա, ու տարածում ենք, մաքսիմալ արագ, պոչիկից բռնում ենք, այսենց, ոյ, եթե շատ են գնացե հոնքի տակ մաքրում ենք, այս պետք չի հոնքի տակ ծիեներ լինեն, իրականում ավելի շատ եմ կսել, քան կամերանա ցույց տալիս, կամերան միշտ քիչ է ցույց տալիս, քան իրականում կա, այսի կսեցինք, հիմա վերցնում ենք ավելի մուխ կարիճների երանք, օպա, ուրա մուքը, վերցնում ենք ավելի մուխ կարիճների երանք, դնում ենք ես անկյունին, ուջուրիկ ավելի վրցինով, մի հատ է դնում ենք են մյուս անկյունին, օպա, ուջուրիկ վրցինով, ու են մեծը հիշում ենք այդ վրցինը, այդ վրցինով անկյունները տարածում ենք, օպա, այս սենց ենք անում, մի քիչ էլ հես մեկն ենք անում տենց, անկյունները տարածում ենք, բացարձակ ակուրատնի չենք բնականաբար, հիմա ինչ ենք անում, վերցնում ենք մի հատ ուրիշ վրցին, ցանկալի է թեք, այսենց, վերցնում ենք սև ծեներ, սև ծեները վերցնում ենք, և այսենց կսում ենք անկյուններին, օպա, մի հատ ուրիշ վրցին էլ ենք վերցնում, որ ավելի բարակ է,
որ այս մասերը կսենք, այս անկյուններից եկողները, մի րոպե այստեղ կսենք եւ ուղիղ բրծնի մեր գիծը։ Այն որ այսքանը։ Մի հատ էլ մյուսն ենք անում նույնից։ Այն որ ասում եմ նույնից մի հատ էլ։ Օբա այս։ Без тебя не я, лечу я словно комета։ Ահա։ Օբա այս։ Մի հատ է վերցնում ենք պուճուրը եւ ուղիղացնում ենք ծայրը։ Հիմա կա երկու տարբերակ, կամ այս սրանք ռաստուշովկա անենք, կամ բացենք չորտովի մատերի ու սկսենք արդեն տանալնի կսել։ Ահա, մենք ընտրում ենք երկրորդ տարբերակը, քանի որ չունենք ժամանակ։ Հոպա, 1, հոպա, 2։ Всё։ Այսքան բան երեխեք, լղոզում ենք ինչքան կարում ենք, հետո քանի որ սկոչ ենք կպցրել, այդ լղոզածը չի երևում։ Դեք ինձ սիրուն եղավ, նայք։ Հոպա, այսիկի։ Հրաշք, հորկուրի գանձ։ Տանալնի։ Լղումսկի ենք անում մեր ամբողջ դեմքին, նստացնում ենք մատիկներով, քանի որ գուբկա պիտի թրջենք, իսկ էդի ժամանակա։ Շատ ահավոր եմ իխոսքով իմ տենում եք ես ինչի է լինում, որ չեմ հասցնում ձեր համար վիդեո նկարեմ, որտև այս հենց պիտի վազեմ, բայց քանի որ խոստացել եմ, որ վիդեոներ եմ նկարելու, այդ հենց որոշել եմ, այս վազելուս ընթացքը պետք է նկարեմ, այս հենց ենք անում արագ նստացնում ենք, մեզ պետք չի շատ տանալն է լինի մեր դեմքին, գաջի գործարանում չենք, մեզ պետք է ուղղակի հարթացվի տոնը, եթե դու մաշկի խնդիր չունես, ոնց որ օրինակ ես դեռ չունեմ, փառք Աստծո, կարանք այսքանով, որ տանալնիով բավարարվենք, մի հատ է քիթիկին, այս ոնց ենք անում, այն որ տանալնից կարծես թե վերջացնում ենք, մի հատ է սենց հանենք վիզն է չտարվերվի, և ես էլ տանալնին պատրաստ է, հետո, էլ ինչ ենք անում, ուր են հայլայթր, ռումյանա, ուր եք, չէ պուդրել էր պետք, վերցնում ենք մեր պապուկ մեծ վրցինը, վերցնում ենք պուդրան, սենց տպտպասնում ենք իր ամանիկի մեջ, մի ասենց գաջը նստացնում ենք, այս ես, հոպա, հոմեկ էլ հոպա, բրնում հոպարին հոպա, այդ հոպա բարի մոտ էտ ասոցացվում է այդ երկի հետ, վերցնում ենք այս սիրուն պուշիստիկ վրցինը, կստացի ես իրան վերցրել եմ բանի նկարչական խանութից, ինքը սկյուրի կա, ու վերցրել եմ շատ տարիներ առաջ, հոպա, highlighter, որպեսի փայլենք, մեդի չակ շտպտի, հորացա, ինչ պետք աներ, հա, անցանք ռումյանային, կստացի իմ ռումյանաները ջարդվել էր, պշրվել էր ու ես իրան լցրել էի այս ամանի մեջ, նայեք, ինքը այս փոշի տեսքով է, հենց այս ռումյանաս վերջանում է, այս տուփիկի մեջի, ես իրան պրեսովկա եմ անում այդ տուփի մեջ և կրկին շարունակում եմ օգտագործել իրա սիրուն տուփից, սիրուն ենք անում, թոհիկներն ենք նիհարացնում, ոնց որ արագացրես չէ լինում արդեն վիդեոն, այ լավներ, ինչա մեզ պետք է տուշ ու մեզ պետք է հոնքերի համար ֆիքս ատրգել ու պամադա, օպա, և պետք է շուշուտ մի բան անել մազերը, մի քանի րոպեվա մեջ, այ, չեք տենում ինձ, հա, տառականից տոտոշներին ներկենք, ահա թե ինչ անշանակում չունենալ ժամանակ, որ դաժե գնաս լամինացիայի, բա, ես էլ արեցինք, ուրան պամադաներ, մատիտ, կսում ենք են մատիտը, որ ձեռիտա կանգնում, գույնը վապշե էական չի, այ սենց ենք անում, կրասատա, եսա կասեն ես ինքնասիրահարված նվա, այո, ես ինքսին շատ սիրում եմ, ու չեմ կարում դա տացնեմ,
Կստատի չեմ էլ ուզում դա թաքցնեմ։ Հա, ինչ կսեցի։ Կսեցի լոշոնի 14 մատիտը, մեկ էլ Makeup Factory 50 բանը, պամադան։ Շատ սիրուն եղավ, մենակ այս հատվածները մի քիչ ռաստուշով կանենք։ Այ սենց։ 90-ականների պամադայի տեսք չունենա, էլի։ Այս ավելի սիրուն։ Այդ արեցինք, մնաց հոնքերը, հոնքերից գելը պայուսակից մեսա բերեմ։ Գել, հոնքի գել։ Так, այն պիջակը սա, որը հակնելու եմ, այսօր, արդեն հակնված եմ, գնաց գելը, ահա թե ինչ անշանակում այսքան շտապելը։ Ոչմ սարում ենք վերև։ Ավել բան չենք անելու հոնքերիս հետ, աճել են, հանելու կարիք կա, բայց քանի որ ժամանակ չկա, անունը դրել եմ գեղարվեստական թափթփվածություն և սենց ման եմ գալիս, մնաց մազերը շատ ողբալի վիճակում են իրականում, ասի վամ գիչեմ, ճարմազայշի տակ չեմ մի հատ, համել հերստ կսաներվի, հոպա, մի խոսքով արդեն անց կեսա, մենք ուղիղ 10 րոպե մակիաժը հասցրել ենք անենք, ընդ որում հասցրել ենք անենք շատ սիրուն մակիաժ, եթե նկատեցիք, մեզ պետք է մի 3-4 րոպեում հասցնել անել նաև մազեր, տեսնենք ինչ կստացվի մեր այս իրավիճակից, հա, մի հատ մինչև էդ ես մի հատ ստոպ տամ վիդեոն, այդ բանը, չէ, մինչև էդ չէ, երևի թե 5 րոպեի ստոպ կտամ վիդեոն, որ տաքսի կանչեմ, որ վազեմ, իսկ մինչ դա մենք ստեղծագործում ենք, մեր մազիկն, չէ, հիմա պետք է ոնց որ կանչեմ, որ մինչև մի 3 րոպեն գա, մենք մազերը պատրաստ լինենք, մի վայրկյան հեսա հետ եմ գալի, դա իմ հետևից, անկեղծ ասած, դա շատ չեմ սիրում տաքսիներով պտտվել, բայց դե այս պահին ուզեմ չուզեմ, քանի որ հիմա առավոտ 9-ից կես է, իսկ ես անց 40 արդեն պետք է տեղում լինեմ, դուրս է գալի, ես 10 րոպեում պիտի հասցնեմ համ մազերս սարքեմ, համ հասնեմ տեղ, սենց մի բան ենք անում, էական չի ինչ ենք անում, ոնց որ մի բան եղավ, հա, ապայս, մի հատ ինչ-որ մի բան սարքում ենք, այս պրիչոսկեն մի օր սիրուն կսարքեմ կտեսնեք երեխեք, բայց հիմա սենց արագի մեջ ենք անում, ձգում ենք, մի երկու հատ պտտացնում ենք, պոչիկը թողում ենք ազատ, մեդլի չանք շտապտի, նորացա էլի, այդ բառը չեմ հիշում այդ բանի երկի այդ մասի, այսինց ենք անում, ընդ որում ես երևի թե իմ Babyliss պլոյկան պտի փոխեմ, իմ պլոյկան պտի փոխեմ Babyliss-ի, որ մազերս չվառի, այսի շատ վատ էր եղել, եկեք մի հատ էլ անցնենք սրանով և անցնենք վերև, մերի չանը, զապլակալա, նարարարարա, տարարարարա, տարարարարա, Երկրորդ հատվածն ենք բերում, այստի ես վերևինն է, այսը մեկ, այս երկուս, ամեն մեկը բաժանելու ենք ընդամենը երկու մասի, կարայինք ավել մասերի բաժանեինք, բայց եսա մենք չետո տաքսին կգա ոչ մի ավել մաս, դեդլայն ենք դրեմ աս սարքելու, մի քիչ գոֆրե եմ անում արմատները, որ սենց լխկած չկպնի գլխիս, ասում որ տաքսին եկել է արդեն, так что շուշուտ ենք անում, շուշուտ, են որ հոպա, ու մեկ էլ հոպա, բրնումա բարին օպա, մի հատ պտտացնում ենք, հոպա, լա, շատ վատա, մի հատ էլ, Են որ ոչ մազ ես հասցնում սանրես, բայց պիտի սիրուն չքնաղ տեսք ունենաս, ամենակարևորը միշտ
որտեվ աղջիկ ես, չի կարելի սիրուն տեսք չունենալ։ Այ ես նույն արագությամբ էլ երեխեք, ես միշտ անում եմ իմ մասկամուսկաները, բայց կնկարեմ ազնիվ խոսք։ Նենց համել ձեռի հետ կանեմ էլի, որտեվ եթե չեմ նկարում, լինում է, որ չեմ էլ անում։ Ժամանակ չեմ ունենում, գցում եմ ականջի հետև և մնում է։ Իսկ իմ մաշկը սիրում է մասկաներ, ինչպես և բոլորի մաշկերը, և իրան պետք է սնուցել։ Հետո ասում եք ոնց եղավ, որ մազերդ փչացրիր, այս վերցնում եմ, հատ վառում, դնում եմ տեղը, варում, դնում եմ տեղը։ Հոպա։ Меня ты скоро позабудешь, художник, что рисует дождь. Другому ангелу ты служишь и за собой не позовешь. Меня ты скоро позабудешь, художник, что рисует дождь. Другому ангелу ты служишь и за собой не позовешь. Художник, что рисует дождь. Художник, что рисует дождь. Ага. Esa. Hop. Oh my god, hoppa. Բրնումա բարինոպա։ Երևի այդ երկից արդեն նադա էլ եղակ, չէ? Ենքան ես բզբզացի։ Ոնց որ վերջ, հա, մնաց մնաց ես չոլկայիս հատվածով վсё։ Հիմա տեսնենք ինչա ստացվում։ Օպասիկի։ В принципе, վատ չի ստացվում։ Հիմա ինչ ենք անում ենք, այս աթորը դնում ենք մի կողմ, են տապոչկեն ընդայից վերացնում ենք, դնենք իրա տեղը, տակ, ստացվեց այսենց մի բան, քանդրտում ենք, շատ սիրուն ստացվեց, կստացի, վերցնում ենք լիմոնովի պիջակ, հակնում ենք լիմոնովի պիջակ, Ուսյո, գնաց, ես ես արդեն աշխատանքի տեղն եմ, այսենց հատ այսքս արտակին, վատ չի, հասցրել եմ գնամ նաև եղունգներս սարքեմ նայքին սիրուն է եղել նուրբ, իսկ ձեզ ուզում եմ ասեմ հաջողություն, կհանդիպենք իմ հաջորդ վիդեոներում, չմոռանաք բաժանորդագրվել, սեղմել կարմիր կոճակը, զանգակի նշանը, որպեսզի բաց չթողնեք իմ հետագա վիդեոները։ Ինչպես նաև կարեք share անեք, որ իմ նման զբաղված աչոնիկները նայեն, թե ոնց կարելի է արագ դիմահարդարվել, սենց սիրուն կերպար ստանալ ու թռնել տնից դուրս։